Ընդամենը 4 տարի առաջ այս երգչուհու անունը թնդում էր ամբողջ Հայաստանում։ Նա առանց դուռը ծածելու ներխուժեց հայկական շոու բիզնես ու հայտարարեց, որ ինքը կարող է Եվրատեսիլը բերել Հայաստան։ Դա նրան չհաջողվեց ու դրան հաջորդեց 4 տարվա լռություն։ Я присутствовала здесь всегда. Իրականում ես միշտ էլ Հայաստանի հետ կապված եմ եղել։ Այստեղ չեմ ապրել, բայց ընդունել եմ բոլոր հրավերները։ Մասնակցել եմ հերոստատեսային նախագծերի, համերգների, իսկ հիմա որոշել եմ բնակություն հաստատել այստեղ, որքան դա կտևի, չգիտեմ։ Միայն կարող եմ ասել, որ շատ բեղմնավոր կլինի այդ ընթացքը։ Եվ Արիվասի չաճարտավոր բացակայության ընթացքում էլ, սակայն նրա մասին նորությունները սոցիալական կայքերի միջոցով հաճախ էին հասնում։ Երգչուհին այդ ընթացքում լուրջ զբաղված էր բիզնես գործունեությամբ։ Մոսկվայում Ռիվաս կարաոկե ակումբը կարճ ժամանակում շատ պոպուլյար դարձավ ու դա զայրացրեց երգչուհուն։ Ինքը ստիպված էր օր ու գիշեր այնտեղ մնալ, հրաժարվել բեմից ու դա նրան շատ շուտ հոգնեցրեց։ Я не видела солнечного света. Ես նույնիսկ գիշերներն էի ստիպված այնտեղ քնել։ 10 ամիս ես ստեղծագործական կյանքից կտրված էի։ Նույնիսկ տեսքս այդ ընթացքում այն չէր, ու ես հասկացա, որ միգուցե հետագայում վերաբացեմ ակումբս ու նույնիսկ կարաոկե ակումբների ցանց ստեղծեմ, բայց հիմա ինձ ստեղծագործական ազատություն է պետք։ Ու մինչ Եվարիվասը հաջողակ բիզնեսով էր զբաղվում, կոլեգաները ու հատկապես դեղին մամուլը դա չէր մարսում։ Ռուսական ՆՏՎ հեռուստաալիքը նույնիսկ հաղորդումներից մեկի ժամանակ հայտարարեց, որ Եվան 40 000 ռուբլի է վճարել մեկ ամիս ռուս օլիգարխի հետ ապրելու համար։ Երգչուհին զայրացավ ու որոշեց դատիտալ հեռուստաալիքին։ Ես զանգահարեցի իմ իրավաբաններին, նրանք հետաքրքրվեցին ու խորհուրդ տվեցին խնայել նյարդերս։ Եթե ուշադիր հետևեք ՆՏՎ-ին, անընդհատ այս կամ այն արտիստի հետ դատական խաշքշուկի մեջ է։ Դրամական կոմպենսացիան էլ ընդամենը 10 000 ռուբլի է, նույնիսկ ծիծաղելի է։ Բայց այդ ես հետո պարզեցի, որ դա պատվեր էր ու նույնիսկ իմացա, թե ում կողմից ու պարզապես որոշեցին ներել նրանց։ Երգչուհին ոչ միայն անպատվաբեր է համարում վճարելը որևէ մեկի հետ լինելու համար, այլ առհասարակ վստահեցնում է, որ ինքը տղամարդկանց շրջանում խնդիր չունի։ Ամուսնության մասին չի մտածում, բայց եթե որոշի այդ քայլին գնալ, ապա դա կանի միմիայն սիրելով ու կապ չունի, թե տղամարդը ինչ սոցիալական կարգավիճակում կլինի ու նույնիսկ ինչ ազգության ու կրոնի։ Это ни для кого не секрет, что у меня год были. Ոչ ոքի համար էլ գաղտնիք չէ, որ ես 1 տարի հանդիպել եմ Ինգուշի հետ։ Նա մահմեդական էր, բայց ես սիրում էի նրա մարդտեսակը, ոչ թե սոցիալական կարգավիճակը։ Դա իհարկե շատ քննարկվեց, ինչեր ասես, որ չգրեցին իմ մասին։ Նույնիսկ մայրս էր հաճախ ասում, երբ ես խելքդ գլուխդ հավաքելու, որ դադար ենք ես քննադատել։ Երևի թե երբեք։ Հիմա Եվարիվասը սկանդալների հետևից չի վազում, ինքը եկել է Հայաստան նոր սկավառակ ձայնագրելու համար։ Այն ինտերնացիոնալ է լինելու, երգչուհին տարբեր լեզուներով երգեր է կատարում ու կներառի ալբոմի տարբեր բլոգերում։ Եղանակն էլ Հայաստանում երբ կտականա, Եվան կնկարահանի Արմենիա երգի տեսահոլովակը։ Էմա Հարոբյան, Պողոս Միրզոյան, Արմյուս։